Համացանցի ծոկվողները շատ հաճախ ուշադրություն չեն դարձնում սոցիալական ցանցերում ողողված սպառնալիքներին, վիրավորանքներին եւ շանտաժին, կարծելով թե այն պատժելի չէ, մինչդեռ այն քրեորեն պատժելի է։ Այսօր խոսելու ենք սոցիալական ցանցերում պատժելիության մասին փաստաբան Տիգրան Սարգսյանի հետ։ Հաղորդման աջակիցն է Հայաստանում առաջին ու միակ գրոհե պաշտոնական արցանց խանութը։ Գնեք որակյալ գերմանական սանտեխնիկա online shop.grohe.am։ Պարոն Սարգսյան, շատերի համար համացանցում ամեն ինչի թույլատրելիությունը հանցագործություն չի համարվում, մինչդեռ կիբերանվտանգությունը նշվում է ինչպես միջազգային իրավական տարածության, այնպես էլ առանձին երկրների օրենսդրության մեջ։ Նախատեսվում է քրեական պատասխանատվություն համացանցային հանցագործությունների համար։ Մեր մասով ինչ կասեք այս առումով։ Մեր քրեական օրենսգիրքը բազմաթիվ արարքների համար ծանրացնող հանգամանք է նախատեսում համացանցի միջոցով կամ հատուկ համակարգչային տեխնիկայի միջոցով իրականացնելը, այսինքն ոչ միայն հանցանք չի, այլև հանցանքի համար ծանրացնող հանգամանք է, եւ եթե համացանցի օգտագործմամբ կամ համակարգչային հատուկ տեխնիկայի օգտագործմամբ է կատարվում արարքը, լինի դա շորթում, հապշտակություն, հա, խարդախություններ, ընդհակառակը դրանք ծանրացնող են եւ դրանց համար օրենսդրությունը նախատեսում է ավելի խիստ պատժատեսակներ։ Եղել են արդյոք մեզ մոտ օրինակներ, կան օրինակներ, որ պատժվել են իրականում։ Բազմաթիվ են նման օրինակները, մենք ունենք բազմաթիվ դատավճիռներ եւ բազմաթիվ հանցանք կատարած անձինք ազատազրկման ձևով պատիժներ են կրել։ Հանցանք կատարած անձինք նաև պայմանական վաղաժամկետ պատժի կրումից ազատվելու համար դժվարություններ եւ խոչընդոտներ ունեցել, որովհետեւ միշտ տուժողները իրենց չեն ներել։ Նաև նշեմ, որ համացանցի միջոցով կատարվող հանցանքների դեպքում տուժողներն ավելի զգայուն են լինում եւ իրենք մինչեւ վերջ պահանջում են, որ հանցանք կատարած անձը ամենախիստ ձևով իր պատիժը կրի։ Իսկ կարող եք օրինակներ բերել, որպեսի մարդիկ, ովքեր նստած համակարգչի առաջ իրենց թույլ են տալիս ամեն ինչ, թե շանտաժ, թե վիրավորանք, թե սպառնալիք, եւ թե իրականում օգտագործել մարդու լուսանկարները այլ հարթակներում գումար վաստակելու նպատակով, կամ մեկ այլ հանցագործություններ, օրինակ Telegram-ում, TikTok-ում, գիտեք, որ շատ հաճախ լուսանկարներ են տեղադրում, շանտաժի են ենթարկում տվյալ կանանց ընտանիքին եւ առհասարակ նման օրինակ եղել է, որ կարողացել է քննչական կոմիտեն նրանց հետքերով գնալ եւ ի վերջո ենթարկել պատժի։ Իրականում դժվարություն չի ներկայացնում նշված անձանց բացահայտելը եւ պատասխանատվության ենթարկելը։ Քրեական գործի քննության համար մի քիչ ժամանակատար է, որովհետեւ քննչական կոմիտեն հարցումներ է անում եւ պատասխանները ստանալուց հետո նոր կարողանում է կողմնորոշվել եւ գործի քննության ընթացքն ապահովել։ Ժամանակատար է, բայց միևնույն է, վերջում, եթե դժողը հետեւողական է լինում, բողոքում է, պահանջում է, պարտադիր բացահայտվում են հանցանք կատարած անձինք եւ ենթարկվում են պատասխանատվության։ TikTok-ը եւ Telegram-ը այդ առումով վերահսկելի են։ Տեսեք, դեպքեր կան, որ հարցումներ է կատարվում, դեպքեր կան, որ նաև տեղական մեր սարքերի միջոցով նաև հնարավորություն է ստեղծվում պարզելու, թե որ համարից են մուտք գործել կամ որ ինտերնետային սպասարկող ընկերությունից են մուտք գործել, եւ նման ձևով նաև տարածաշրջանը կարողանալով հստակեցնել, պարզել, իրավապահները կարողանում են հաջողություն ունենալ։ Օրինակ, եթե իմ լուսանկարը վերցնեն TikTok-ում վատ գրառումներով տեղադրեն եւ ես գնամ հետքերով, կամ գումարը չտամ, ցանկալի գումարը իրենց կողմից, որտեղ շատ հաճախ գումարը տալիս են, բայց իրենք շարունակում են գործել, նշանակում է այդ մարդիկ վստահ են, որ իրենց չեն գտնի։ Շատ դեպքերում, տեսեք, ցանկացած հանցանքի գնացող անձ իրեն թվում է, որ իրեն չեն բացահայտի, եւ միշտ իրավաբանները քննարկում են, հանցագործին զսպում է արդյոք խիստ պատիժը,
շատ դեպքերում նույնիսկ պատժաչափերը խստացնում են, բայց տեսնում են, չէ, հանցավորությունը աճում է, որովհետև միշտ հանցանկատարող անձին թվում է, թե ինքը չի բացահայտվի և խիստ պատիժը չի վախեցնում, որովհետև ինքը մտածում է, միևնույնը չի բացահայտվելու։ Բոլոր հանցանքի գնացող անձին անձանց թվում է, որ իրենց չեն բացահայտելու, դա ուղղակի իրենց անտեղյակությունից է, և նման հանցավոր արարքներ կատարողները պետք է հասկանան, որ իրենց բացահայտելը շատ մեծ հավանական է, և եթե պարբերաբար նման հանցավոր վարքագիծ են դրսևորում, ուշ թե շուտ բացահայտվելու են։ Օրինակը նորից հա իմ մասով բերեմ, եթե նման դեպք ինձ հետ տեղի ունեցավ, կամ, չգիտեմ, գողություն արեցին, Telegram-ով ուղարկեցին ինձ իրենց փաստը, որպեսզի ես կապվեմ իրենց հետ, գումար շորթեն ինձնից, կամ TikTok-ում տեղադրեցին լուսանկարը վատ գրառումներով, ընթացակարգը ինչ անեմ, քայլերը, կասեք։ Վատ գրառում ասելով նկատի ունեք այնպիսի բաներ, որոնք արատավորում են ձեզ։ Այո, վիրավորում են, սպառնում են։ Եվ իրենք նաև սպառնում են պահանջները չկատարելու դեպքում շարունակել, հա։ Մեր քրեական օրենսգիրքը պատասխանատվություն է նախատեսում, քրեական պատասխանատվություն ազատազրկման ձևով, եթե գումարային կամ գույքային պահանջ է ներկայացվում անձին, արատավորող, տվյալ անձին արատավորող կամ նրա մերձավորին արատավորող տեղեկատվություն տարածելու համար։ Նաև մեր քրեական օրենսգիրքը պատասխանատվություն է նախատեսում, եթե կա սպառնալիք, ուղղված կյանքին, առողջությանը, և սպառնալիքով ներկայացվում է գումարային պահանջ։ Նաև մեր քրեական օրենսգիրքը պատասխանատվություն է նախատեսում անձի անձնական, ընտանեկան կյանքի վերաբերյալ ապօրինի տեղեկատվություն հավաքելու և տարածելու համար, և եթե դրանք արվում են համակարգչային տեխնիկայի միջոցով համացանցի գործադրմամբ, և եթե դրանք արվում են անչափահասի նկատմամբ, հղի կնոջ նկատմամբ, այս դեպքերում նաև պատժաչափերը շատ ավելի մեծ են։ Իսկ ինչ անեն տուժողները, հա, տուժողները նախ պետք է հանցագործության մասին հաղորդում ներկայացնեն, իրենք կարող են դիմում ուղարկել գլխավոր դատախազություն, քնչական կոմիտե, ոստիկանություն, ինչպես բանավոր, այնպես էլ գրավոր կարող են դիմել, և իրենց հաղորդման հիման վրա քննություն է իրականացվում, եթե որոշակի փորձաքննություններ նշանակվում, հարցումներ կատարվում, դրանով պայմանավորված քննությունը երկարատև է լինում։ Մենք նաև ունենք մասնագիտացված վարձյուն կիբերհանցագործություններով զբաղվող քնչական կոմիտեում, և իրենք շատ ակտիվ աշխատում են, մի քիչ ժամանակատար է քննությունը, բայց վերջնահաշվարկով հիմնականում բացահայտվում են հանցագործությունները։ Ձեզ դիմել են նման, չգիտեմ, նման օրինակ տվյալներ։ Պրակտիկայում դեպքերը շատ են, և նաև մենք ունենք դեպքեր, որ անձը չի թաքցնում իր ինքնությունը, ասենք հանցագործը դիմում է քաղաքացուն և հենց իր անունից շանտաժ է անում, տեսեք, դուք առաջին դեպքում ներկայացեցիք, երբ որ համացանցով դիմում են և հայտնի չէ, թե ով է համակարգչի հետևում ստաց։ Հիմնականում այդպես է լինում է, շատ քչերն են, որ բացահայտում են իրենց անձը։ Պրակտիկայում դեպքերը քիչ չեն, երբ որ բացահայտ շանտաժ է լինում, օրինակ, լինում են դեպքեր, որ օրինակ տղաները շփվում են անչափահաս աղջիկների հետ, նույնիսկ չեն հանդիպում, ուղղակի համացանցով տեսանյութեր են փոխանակվում միմյանց հետ, հետո սպառնում են աղջկան, որ տեսանյութը կուղարկեն ծնողներին, հարազատներին, և անչափահաս երեխային դրդում են տնից գողությունների։ Լինում է, որ տուժող լինում են հասուն կանայք, որը շատ տարօրինակ զարմանալի է, եթե անչափահաս աղջկա դեպքում էլի հասկանում ես խոցելի է, բայց հասուն կանայք ևս տուժող են լինում, և շատ դեպքերում տեսանյութեր կամ գաղտնի հարաբերությունների մասին տեղեկությունը հրապարակելու սպառնալիքով իրենցից գումարային պահանջ է ներկայացվում, և պրակտիկայում բազմաթիվ են դեպքերը, երբ կանայք տնից գողություն են կատարում, այսինքն իրենց ամուսիններից կամ իրենց ծնողներից թաքույն գումար են փոխանցում, գույք են փոխանցում, և հանցավորը չի դադարում սպառնալիքը, շանտաժը, նույնիսկ բերում է նրան, որ
դուժողը գնում է բանկերից արդեն վարկով գումարները վերցնում։ Իսկ ինչ վարկագից է հիմնական դրսևորում հանցագործը, որպեսի մարդիկ հասկանան, թե ում հետ գործ ունեն, հա, երբ սոցիալական ցանցերում իրենց գրում են։ Որովհետև շատ հաճախ այնպիսի մոտեցում են ցուցաբերում, կարծում եմ, որ կարողանում են հեշտ մանիպուլացնել։ Տեսեք, նու հիմնականում դուժում են նրանք, ովքեր գաղտնիկներ են փորձում պահել, հա, ինձ թվում է ցանկացած դեպքում թեկուզ երեխաները նախ պետք է իրենք համակարգիչներից հեռու լինեն, նաև պետք է ծնողները հսկեն անչափահասներին, թույլ չտան այդպես կասկածելի և ոչ անվտանգ կայքերից օգտվել, նաև բացատրեն, որ անծանոթների հետ հարաբերությունների մեջ պետք չէ մտնել համացանցով կամ համացանցից դուրս, անչափահաս երեխաների մասով պետք է ծնողները ուրախալի լինեն։ Նաև երևի տարանջատեն fake եւ ոչ fake էջերը, որովհետեւ շատ հաճախ հայտնիների էջերի նույնպես հանցագործություն են այդպես իրականում։ Ու նաև նշեմ, որ իրական կյանքում էլ դեպքեր կան, երբ որ այստեղ կարելի է նույնիսկ սեռերը չտարանջատել, ցանկացածի հետ կարող է լինել, եթե մարդը գնում է ինչ-որ քայլի, որը բարոյական չէ, ինքը միանգամից դառնում է խոցելի, և հետո հետագայում պետք է հասկանա, որ դիմացինը կարող է նաև իրեն շանտաժանել, և պրակտիկայում այդ շանտաժի բազմաթիվ ձևեր կան, և նաև դուժողները բազմաթիվ են, այդ դուժողներից մի մասը կարողանում է դրա մասին հայտնել ոստիկանությանը բավականին ուշ, երբ արդեն շատ մեծ վնասներ է կրած լինում, հա, և հանցավոր անընդհատ չի դադարում պահանջներ ներկայացնելուց։ Նշենք, որ նման առարկների համար կան սահմանված բավականին խիստ ազատազրկման ձևով պատժատեսակներ, մինչև 7-8 տարի ազատազրկում կա նախատեսված, տարբեր դեպքերի համար տարբեր։ Այսինքն ընդեր նայում են մեկ անձի նկատմամբ եղել, թե մի քանի անձի նկատմամբ, մեկ դրվագով, թե մի քանի դրվագով, նայում են անչափահասի նկատմամբ եղել, թե չափահասի եղելա խոշոր չափով, առանձնապես խոշոր չափով, այս ամեն ինչը հաշվի առնվում և կարող է անձը դատապարտվել 1, 2, 3 տարուց մինչև 7-8 տարի ազատազրկման։ Ցանկալի որ մարդիկ տեղեկացված լինեն, հա, իրենց իրավունքների մասին, եւ այդ պարագայում հնարավոր է իրենք նույնիսկ առանց դիմելու, որպեսի եթե նույնիսկ ուզում են թաքցնել ոստիկանությունից, այդ ամեն ինչ տեղի ունեցել իրենց հետ, որովհետեւ քչերն են, որ կարողանում են բաց այդ խոսել դրա մասին, եւ դա է բերում, ինչպես դուք եք ասում, տնից, հա, հիմնականում գումարներ գողանալու եւ այլն։ Ինչպես պաշտպանեն իրենց իրավունքները, կարող են հետ շանտաժանել։ Տեսեք, հանցավորին միշտ կարելի է ասել, որ ես տեղեկացված եմ, գիտեմ, որ քո արարքը հանցանք է, և ես կարող եմ դրա մասին հայտնել իրավապահներին, և դրա համար դու կարող ես ազատազրկման ձևով պատիժ կրել։ Օրինակ, իմ պրակտիկայում դեպք կար, երբ տղամարդը հայտարարություն էր տվել աշխատանքի, հետո կնոջ հետ կարողացել էր հարաբերություններն այնպես սարքել, որ իրենք ինտիմ հարաբերությունների մեջ մտնեն, նույն այդ տղամարդը նաև ամուսնացած էր։ Հետո այդ կնոջ նկատմամբ այնքան դաժան էր եղել, որ մի քանի բանկերում վարկեր էր ձևակերպվել այդ կնոջ անունով, և հերթական անգամ, երբ որ իրենք երկուսով մտնում են բանկ, որ պետքա հերթական վարկը ձևակերպեն, ոստիկանությունը ձերբակալում էր այդ տղամարդուն, այսինքն չէր կարողացել նույնիսկ կանգնել, այնքան էր հեռու գնացել, որ կինը ստիպած այդ քայլին էր գնացել իրեն պաշտպանելու համար, կարծում եմ ավելի շուտ պետք է հաղորդում տված լիներ, և ձերբակալվեց, հետո բնականաբար ազատազրկման ձևով պատիժ, և տեսեք, երբ որ ինքը պատիժ է կրում, պատժի մի մասը կրելուց հետո, եթե ինքը դրական վարկագից է դրսևորում, հնարավորություն կա, որ դատարանը իրեն շուտ ազատ արձակի, բայց դուժողը անընդհատ բողոքում էր, և նույնիսկ հանցանք կատարած անձը չկարողացավ օգտվել պայմանական վաղաժամկետ բաժից ազատվելու հնարավորությունից, հա, այնպես որ այդ քայլին գնացող քաղաքացիները պետք է իմանան, որ դուժողները հիմնականում չեն ներում, և ամենախիստ պատիժն է իրենց բաժին հասնում։ Եվ արդյունքում փոխատուցել էր այն գումարը։ Այո, երբ հասնում է գործը նրան, որ անձը պետք է դատապարտվի, բնականաբար դուժողների պահանջներն էլ բավականին մեծ են լինում, նաև դա էլ ասեմ, ինչ էլ հատուցում են դուժողներին, դուժողները միևնույնը շարունակում են բողոքել,
Եվ հանցավորը ստիպած է լինում ոչ միայն այդ բոլոր պարտքերը վերադարձնել, նաև դժողները շատ դեպքերում բարոյական վնասների հատուցում են ուզում, ավելի շատ մեծ գումարներ են ուզում և նույնիսկ այդ գումարները ստանալուց հետո շատ դեպքերում էլի բողոքում են։ Իսկ եթե դա ստիպողաբար չի լինում, մեղմացուցիչ հանգամանք չկա, որովհետև այդ կնոջն էլ չէ, ոչ ոք չի ստիպել իրականում, ինքն էլ չի ստիպել։ Այստեղ այլ հանգամանք է, չէ՞, գործում։ Տեսեք, երկու կողմից էլ կարող են արարքները գնահատվել որպես ոչ բարոյական, բայց մի կողմը կարողանում է մյուս կողմին շանտաժանել, չնայած երկուսի արարքներն էլ հակաբարոյական են։ Այս դեպքում երկուսին էլ բարոյական տեսանկյունից, այո, մեղադրելի է։ Օրինակ, ին պրակտիկայում դեպք է եղել, երբ կնոջն են դատապարտել, կինը սիրային հարաբերության մեջ է լինում տղամարդու հետ, հետո երբ իմանում է, որ տղամարդը ամուսնացած է, փորձում է նրանից վրեժ լուծել և այդ իր հարաբերությունների մասին տեղեկացնում է տղամարդու երեխաներին, կնոջը, հա՞։ Դրանից հետո կնոջ դեմ է ներկայացվում բողոք որպես անձնական տվյալների ապօրինի տարածում, հա՞։ Եվ նաև պրակտիկայում դեպքեր կան, որ կանայք ևս քրեական պատասխանատվության են ենթարկվում։ Պարոն Սարգսյան, բոլոր երկրները, որոնք ընդունել են կիբերհանցագործությունների մասին միջազգային կոնվենցիան, պարտավոր են հետևել կիբերանվտանգության միջազգային չափանիշներին։ Մենք կարծես թե համագործակցում ենք և ինչ փուլում ենք։ Մենք ունենք հնչական կոմիտեում մասնակիտացած վարչություն, այդ առումով մենք բավականին մեր պետությունը պատրաստական է օգնելու և պայքարելու նման հանցավոր երևույթների դեմ։ Նաև ուզում եմ ասել, որ բազմաթիվ դեպքերում պարզվում է, որ հանցագործները իրենց այդ հանցավոր գործողությունները կատարում են հենց ազատազրկման վայրերից, խարդախությունների, շորթումների, շանտաժների մի հսկայական ծավալն էլ պարզվում է, որ հենց պատիժ կրող ազատազրկման վայրում գտնվող դատապարտյալների միջավայրից է լինում։ Այն դեպքում, երբ որ ազատազրկման վայրերում արգելվում է հեռախոս, հեռախոսակապ, ինտերնետ, հա, բայց միևնույն է, խարդախությունների, շորթումների, շանտաժների մի զգալի հատվածներ հենց ազատազրկման վայրերում գտնվող դատապարտյալներն են կատարում։ Վերջերս նաև հա շատացել են դեպքերը, որ թեև միշտ է եղել, երբ ջարդում են, հա, կոտրում են Facebook-յան էջը, հիմա էլ ավելի է շատացել, ինչի հետ է դա կապում, և այդ հանցագործությունները ով է մոտիվացված նման օրինակ հանցագործություն անելու։ Պրակտիկայում ես դեպք եմ ունեցել, պաշտպանել եմ մի տղայի, ով կոտրել էր հայտնի երգչուհիներից մեկի Facebook-ը, Instagram-ը, իրեն էլ խնդրել էր մի տղա, ով տվյալ երգչուհու հետ նշանված էր եղել և հետո բաժանվել էին, ուզում էր հասկանալ այդ բաժանվելու պատճառները և այդ տղան, որ համակարգչային տեխնիկայից ավելի լավ էր հասկանում, իրեն դիմել էր, ինքը կոտրել էր։ Դրա համար տղան նաև պատիժ սահմանվեց իր համար, չնայած վաղեմության ժամկետն անցել էր, նշեմ, որ կան հանցագործներ, որոնց համար նաև կա ժամկետ սահմանված, և եթե պետությունը այդ սահմանված ժամկետում դատական ակտ չի կայացնում և դատական ակտը չի մտնում օրինական ուժի մեջ, վաղեմության ժամկետն անցնելու հիմքով անձը ազատվում է քրեական պատասխանատվությունից, և տղան, չնայած մեղավոր ճանաչվեց, երկու տարի ազատազրկում նշանակվեց, բայց վաղեմության ժամկետն անցած լինելու հիմքով քրեական պատասխանատվությունից ազատվեց։ Սովորաբար այս կիբեր հանցագործություններով, քանի որ քննությունը երկար է տևում, բազմաթիվ դեպքերում հենց վաղեմության ժամկետն անցնում է և հանցանք կատարած անձինք այդ հիմքով նաև դեպքեր կան, որ ազատվում են քրեական պատասխանատվությունից։ Մեր քրեական օրենսգիրքը նախատեսում է պատասխանատվություն հենց նման արարքների համար, հա, համացանցում առկա տվյալները հափշտակելու համար, դրանք կլինեն սոցիալական ցանցերում հենց էջերը կոտրելու ձևով կամ որևէ ձևով պահպանվող տեղեկատվությունը համակարգչում, եթե նաև պաշտպանիչ միջոցը քանդվելու, կոտրելու միջոցով են տեղեկատվությունը վերցնում, դրա համար պատասխանատվությունը ավելի խիստ է, ծանրացնող հանգամանք է։ Եվ նաև շատ էին թվում է
ինչ են անում, որ ընդամենը Facebook-ի edge-ն են կոտրում, ընդամենը գաղտնաբարը գուշակում են կամ տարբեր ձևով կոտրում են, բայց թող տեղեկացված լինեն, որ դա հանցանք է եւ պատասխանատվություն կա։ Նշեմ, որ նույնիսկ ընտանիքի անդամները, եթե առանց մեկը մյուսի համաձայնության կոտրելու ձևով մտնում են, մեկը մյուսի edge-ն այ տեղեկատվությունը բացում է, դա եւս քրեական պատասխանատվություն է առաջացնում։ Քանի որ ինտերնետային ցանցը համեմատաբար նոր իրականություն է, թեև տարիներ արդեն կա, ապա վատի դեմ պայքարը այս իրականության մեջ դժվար է։ Սակայն այս դեպքում շատ բան կախված է սովորական օգտվողներից, ինչ ասենք, ինչ խորհուրդ տանք, որպեսզի չտուժվեն եւ այնպես չանեն, որ մարդիկ տուժեն։ Դեպքերը քիչ չեն, որ ուղղակի գաղտնաբարերը շատ պարզ են գրվում, օրինակ քաղաքացիները, նու հանցավորները հասկանում են, որ քաղաքացիները սովորաբար գաղտնաբար գրելուց հնարավոր է, որ իրենց հեռախոսի համարի թվերն օգտագործեն, հնարավոր է, որ իրենց ծննդյան օր, ամիսը, տարին է թվերը կամ իրենց անունը օգտագործեն, հա, եւ իրենք փորձում են բոլոր հնարավոր պարզ ձևերը, որ անձը հենց առաջին հայացքից կարող է դնել որպես գաղտնաբար, որ ինքն էլ իր համար հեշտ հիշի, եւ այդ պարզ ձևով շատ դեպքերում նաև հաջողվում է, իրենց կոտրում են։ Հնարավոր է նաև անձի մեյլը, էլեկտրոնային պոչտան վերցնել, որը կապված է նաև սոցիալական ցանցում բացած իր edge-ի հետ, եւ նաև հեռախոսի համարը, օրինակ եթե անձը իր հեռախոսը կորցնի կամ համարը ապա ակտիվանա, մի ուրիշը ակտիվացնի, նաև համարի վրա բացված edge-երը կարելի է այդպես կոտրել։ Մեթոդները կան, բայց եթե քաղաքացին ուշադիր է եւ ճիշտ ձևով պաշտպանում է իր edge-ը, կարելի ասել հնարավոր չէ կոտրել։ Ամեն դեպքում պատժելիությունը կա, եւ այն մարդը, ով նստած համակարգչի առաջ նման օրինակ հանցագործներ է անում, պետք է հասկանա, որ իր հետևից մի օր կգա։ Այո, իհարկե։ Եթե 1-2 դեպքում դժողը հետևողական չէ, բայց եթե ինքը բարբերաբար շարունակի նման վարքագից, հաստատ կգտնվի մի դժող, որը հետևողական կլինի եւ ուշ թե շուտ արդեն իրեն կբացահայտեն։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան, թող իմանան, որ նման օրինակ հանցագործությունները պատժելիություն ունեն։ Այո, իհարկե։ Հայաստանում միակ ու առաջին գրոհե արցանց խանութն արդեն գործարկվել է. shop.grohe.am։ Գնիր արցանց, ստացիր արձերը։